մասին ճիշտ ասած ես հպարտանում եմ իմ ֆուտբոլիստներով, ես իրանց էլ ասացի շատ շատ պրոգրեսիվ աճ են գրանցում, հավասարի դեմ գրեթե խաղում են այն թիմի դեմ, որը այսօր Հայաստանում լավագույն ռեգիոներներն ունի, դրա համար շատ ուրախ եմ։ Բացի դրանից այսօրվա խաղը ավելի ագրեսիվ էինք նաև հարձակման ֆազայում ու կարանք մի քանի անգամ արդյունքի հասնենք, չստացվեց։ Ամեն դեպքում արդյունքը լավ չի, բայց որ թիմը պրոգրեսի զարգանում է, ես դրա համար շատ ուրախ եմ։ Հուսով եմ ձմեռային դաթարը մեզ հնարավորություն կտա, որ մենք որպեսզի մեր աշխատանքը, ֆուտբոլիստների աշխատանքը կոմպլեկտավորվի, մենք 2-3 դիրքում կուժեղացնենք բարձրակարգ, ավելի բարձրակարգ խաղացողներով, որպեսզի մեր թիմը նաև արդյունքներ գրանցի, չնայած միջև ձմեռը մենք պայքարելու ենք միջև վերջ։ Հարցեր։ Պարոն Ազարյան, Հայ Ձավագյուրյան, չորրորդ կողմից ցույցերը նկատեցին, կարծես թե 3 կենտրոնական ավելի խաղում, դա վաղագի գործոնով է, պարոն Ավաստա, արդյունքը։ Չէ, մենք վերջի մի քանի խաղերում գրեթե 3 կենտրոնականով ենք խաղացել, լինում է, որ խաղի ընթացքում փոխում ենք 4 ենք խաղում, լինում է, որ 4 կենտրոնական, 4 ենք խաղում հետևը, տարբեր ենք խաղում, չէ, վերջ բանացի խաղն էլ ենք 3 կենտրոնականով խաղում։ Պարոն Ազարյան, մեր խնդիրն առաջացավ երկրորդ, առաջ խաղակեսին դա չկար, մեր խնդիրը առաջացավ այդ կողմը Կարեն Հարությունյանի հոգնելու արդյունքում։ Գևորգ, ընդհանրապես փորձառու պաշտպանները կամ կենտրոնական պաշտպանները տենց չի, որ շատ արագ են, բոլորն էլ գրեթե տակտիկապես գրագետ փորձառու ֆուտբոլիստներ են, համաշխարհային ֆուտբոլում քիչ կան, որ արագ են, բայց խնդիրը առաջացավ ոչ թե Գևորգի մոտ, այլ Կարենի հոգնածության առումով, որ սկսեցին տենց խաղալ, հետո իրանց 10 համարը գնաց դեպի ձախ, 2 առաջ միտված խաղացողներ, պլյուս դրան Դեսիրեն բոլոր պաշտպաններին էլ ճիշտ ասած բոլոր թիմերի դեմ է շատ ագրեսիվ հարձակվողը։ Արմեն ջան, ինչպես կգնահատեք Հովհաննես Նազարյանի խաղը և նաև Էրիկի մասին, ինչու քիչ խաղացողներ։ Որովհետև կոնկուրենցիա կա, պետք է ինքը կարող է լավ մտածում, Էրիկի մասին եմ ասում, ինքը կարող է լավ մտածում, ուղղակի լավ աշխատում ֆուտբոլային տակտիկապես եւ այլն, բայց մարմնի կառուցվածքը պետք է ավելի մասա հավաքի, որպեսզի իր մտածածը կարողանա դաշտում իրականացնի, կարող է ֆուտբոլիստը լավ մտածի, բայց մարմինը թույլ չտա, որ ինքը այդ գործողությունները իրականացնի։ Այդ իր մասով, Հովոյի մասով էլ ստաբիլ խաղում է, բավականին լավ, հստակ, երիտասարդականի խաղն էլ ես նայեցի, բավականին լավ է խաղում։ Պարոն Ազարյան, երբ թիմի կողմի Հակոբ Համբարձումյանը կարող ենք արձանագրել, որ Ռոբերտ Ազունյանը ավարտել է կարիերան։ Հա, կարող ենք արձանագրել, Ռոբերտը ավարտել է կարիերան, Հակոբ Համբարձումյանը ամենայն հավանականությամբ մյուս խաղից կներգրավվի, կլինի հայտացուցակում, ամենայն հավանականությամբ առաջ չընգնեմ, բայց երևակայի 24-ի խաղից սկսած ինքը կներգրավվի, հայտացուցակում կլինի ու կներգրավվի որոշակի ժամանակով, ոչ թե մեկնարկային կազ, որովհետև 3 ամիս բաց է թողել, միշտ դժվար կլինի իր համար, ու դա էլ մեզ պլյուս կլինի Հակոբի վերադարձը, Հակոբ շատ լավ ֆուտբոլիստ է։